Ավագ Շաբաթը իրոք շատ շատ մեծ խորհուրդ է իր մեջ պարունակում եւ շատ կարեւոր շրջան է։ Ամեն տարի Տերը մեզ արժանացնում է եւ տալիս է այդ հնարավորությունը, որպեսզի մենք էլ ավելի կենտրոնանանք, էլ ավելի ինքներս մեզ քննենք եւ հնարավորինս անդադար հոգեվոր սրտանց կապի մեջ լինենք մեր տիրոջ հետ։ Կարծում եմ ցանկացած հավատացյալ մարդ ոչ թե պետք է այդպես զվարճությամբ ուրախությամբ մոտենա, որ զրկանքները պահքը ավարտվում է, այլ պետք է հասկանա, որ դրանք ամենադժվար օրերն են լինելու, իհարկե նաև ուրախալի, որովհետև չի կարելի տրտընջալ այդ փորձություններից, ուղղակի պետք է ուրախանալ, որ կան փորձություններ, բայց դու էլ հենց այդ վերջին տանջող այդ օրերի այդ դժվարություններով հասնում ես այնքո երազած մաքրմանը, որը փորձել ես անցնել այդ բոլոր 49 կամ 7 օրերի։ Մեզ համար դա թերևս հոգևոր ապրումի խտացման ժամանակահատված է, երբ առարչական կատարյալ խոնարհման առջև դու կանգնած ես մենակ եւ ամեն ինչ պարզ ու բաց է։ Թող ավագ շաբաթով աստվածից լվա իմ մեղքերեմ, թող ինձ իսկապես ուժն ու գորովը դա, որպեսզի ես կարողանամ ներողություն խնդրել իմ դիկնոջս, ներողություն խնդրել ավագես, ներողություն խնդրել մորիցս, ներողություն խնդրել ընկերներես, ներողություն խնդրել միջավայրես, շրջաբադես։ Ես հասկանում եմ, որ ամեն ինչ սիրո միջոցով է, այլ ճանապարհ չկա։ Այսօր սկսվեց ավագ շաբաթը, քրիստոնյայի կյանքի ամենակարևոր ու պատասխանատու շաբաթը, որի օրերից յուրաքանչյուրը խորհուրդ ու խրատ են մարդուն կյանքն Աստվածո հաճո ապրելու համար։ Ավագ երկու շաբթի եկեղեցիներում մեկնաբանում են անպտուղ թզենու առակը, որը անհավատ մարդու օրինակն է, եթե հավատ չունես, բարի գործել չես կարող։ Ավագ երեք շաբթի մենք դասեր կառնենք մտաբերելով 10 կույսերի պատմությունը, կփորձենք չնմանվել այն 5 կույսերին, ովքեր անպատրաստ էին տիրոջ երկրորդ գալստյանը։ Դառնությամբ կլցվենք ավագ չորեք շաբթի, քանի որ մատնվեց Տերը իր մտերիմ մարդու կողմից։ Ավագ 5 շաբթի Սուրբ Հաղորդության խորհրդի հաստատումն է, նույն օրը կատարվող ոտնլվայի արարողությունը հեզության եւ խոնարհության պատգամ է տալիս, իսկ խավարման կարգը կատարվում է ի նշանային բանի, որ Տերը միայնակ մնաց։ Ավակուրպատը չարչարանած շապատի ամենատխուր օրն է, այդ օրն է հիշատակվում Հիսուսի խաչելությունն ու թաղումը։ Իսկ ճրագալույցի պատարագով կրկին կվառվեն կանթեղներն ու մոմերը, ավագ շաբաթ երեկոյան կհնչի Քրիստոսի հրաշափառ հարության լուրը, այն տնից տուն կմտնի եւ կիրակի առավոտյան արդեն բոլորը կտոնեն մահվան դեմ Քրիստոսի հաղթանակը, կվայելեն տիրոջ կենդանի ներկայությունը։ Լուսինե Բալյան, եկեղեցական կյանք։